Кристаллайн, Համով ջուր, պատմական աղբյուրից։ Շատ մեծ պատասխանատվությունը իմ հայրենի քաղաքում, ես դի խոսամ իմ լեզվով։ Ինչ խեք, լավ եք։ Տեսեք, Գյումրին առանձնահատուկ է, այդ մենք բոլորս գիտենք։ Գյումրին մշակութային մայրաքաղաք է, Գյումրին ինտելիգենցիայի օրան է, Գյումրին այնտեղն է, որտեղ միշտ սկիզբ է առել միտքը, որտեղից սկիզբ է առել գեղեցիկը, լավը, բարին, ճիշտը, ու այսօր էլ Գյումրին պիտի կանգնի ճշտի կողքը, պիտի մերժի սուտը, պիտի մերժի չարը, լավ օրից չէ, որ հոգևորականները այսօր դուրս են եկել պայքարի, լավ օրից չէ, որ սրբազան հայրը իր վրա է վերցրել այդ դժվար, շատ դժվար գործը մեզ բոլորիս միավորելու և մեզ տանելու դեպի իրական ապագան։ Այդ սուտասանն է, որ ասում է իրական, բայց իրականը մենք ենք, իրականը ճիշտն է, սուտը միշտ կարճ կյանք ունի, մենք գիտենք։ Գյումրին, լինելով մշակույթի մայրաքաղաք, միշտ առանձնահատուկ է եղել, նույն ձևի, ոնց առանձնահատուկ է եղել Արցախի համար Շուշին, կանգնեց անամոթաբար ասես դժգույն ու դժբախտ քաղաք է։ Վաղը մյուսօր մեր մասին եք ասի, մենք պիտի տեր կանգնենք մեր ապագային, կանգնեց ասեց երկու ամիս կսպասեն մեր գերիները մեզ կներեն, Շիրակ աշխարհը ինչքան գերի տվեց, երկու ամսից ինչքան անցավ, կանգնեց ասեց ընդդիմության ակցիաների պատճառով Ադրբեջանը չի վերադարձնում, ընդդիմությունը տևական ժամանակ ակցիա չարեց, վերադարձան մեր եղբայրները, հիշում են այսօր նրանց մասին, ինչ որ մի հարթակից լսած կակ գերիների անունը, նրանք ամեն օր թշնամու ձեռքի տակ են, ավելացավ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը, մարդիկ, ովքեր ապագա են կերտել, մարդիկ, ովքեր պետություն են կերտել, մարդիկ, ում կողքը մենք կանգնել ենք ու հպարտացել ենք։ Տեսեք, սրբազան հայրը ծնունդով գյումրեցի է, սրբազան հայրը այն մարդն է, անպայման, ու մենք դիտուվեք, էլի մեր գյումրեցին, Իջևանցի Նիկոլը Գյումրից, տեղից, 6 տարի առաջ քայլեց ու շուրջ տվեց մեր կյանքը գլխի վայր, գյումրեցի սրբազանը Իջևանից քայլելով եկավ, որ ուղի ամեն ինչ։ Այո, հավատում են։ Չեմ ուզում երկար զբաղեցնել ձեզ, վստահաբար սրբազան հայրը շատ ավելի բան կունենա ասելու, ուղղակի ուզում եմ ասել, ես հավատում եմ, որ մենք միասին կարողանալու ենք հասնել այն ապագային, որին արժանի ենք, արժանավայել ապագային, մենք հաղթող ժողովուրդ ենք, մենք երբեք ծնկած չենք եղել թշնամու դեմ, ինչքան ծնկել ենք ավելի են ծնկացրել, մենք դի ոտքի կանգնենք, մենք այն ազգը չենք, որ մեջքներս ուղիղ չկանգնենք, ուրեմն եկեք բոլորս միանանք, բոլորս տեր կանգնենք Ղայդին Իսան Բագրատ Սրբազանին։ Այո,